այդ կարգի զզվելի իսկականի ցինիզմ, որ եթե դու կպաշտպանում ես քո հայրենիքը, ուրեմն դու ռուսների կողմն ես, մենակ հիվանդ ուղեղում կարողացնվել։ Ոչ միայն պաշտոնական քարոշչությունն է ձեր դեմ դուրս եկել, այլև առանձին խմբեր, որոնք կարծես թե ընդդիմադիր են։ Ռազմական ուժեր իրենց համար բնականաբար թշնամի են, վտանգ են։ Դուք ուզում եք պատերազմ հրահարեք։ Ինչ պատերազմի մասին է խոսքը։ Մի օր երասքի վրա են կրակում, մի օր սոտքի վրա են կրակում, մի օր տերի վրա են կրակում, ինչի վրա է հույսները դրել։